Զաիրա Նահապետյան։ Ծնվել է Երևանում, ծառայողի ընտանիքում։ Բարձրագույն կրթությունը ստացել է Երևանում, որից հետո սովորել է Մոսկվայում, ստանալով տնտեսագետ ֆինանսիստի մասնագիտություն։ 1983-ից 86 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության կառավարությունում որպես գյուղատնտեսական բաժնի ռեֆերենտ։ Այնուհետև աշխատել է Հայաստանի Հանրապետության Պետագրոարտում վերահսկողության ծառայությունում։ 1990-ից 92 թվականներին Հայաստանի Հանրապետության արտաքին տնտեսական կապերի նախարարությունում աշխատել է որպես բաժնի վարիչ, այնուհետև Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության վերահսկողության ծառայության պետ։ 1993-ից 95 թվականներին աշխատել է որպես Հայներարտբանկի մասնաճյուղի տնօրեն, իսկ 1995 թվականին հանդիսացել է Համաշխարհային բանկի շրջանակներում գործող Էլ.Ան ֆինանսական կազմակերպության գլխավոր տնօրենը։ 1997 թվականից ակադեմիկոս Մնջոյանի պատվավոր անունը կրող Գյումրի ՀԵԿ ընկերության հիմնադիրն է և գլխավոր տնօրենը։ 2001 թվականին որպես գլխավոր տնօրեն հիմնադրել է Զովաշեն ՀԵԿ ընկերությունը։ Նաիրա Նահապետյանը հրավիրված է եղել մի քանի հանքարդյունաբերական ծրագրերում, մասնավորապես Գեոմետալ և Բամոմետալ ընկերություններում աշխատել է որպես տնօրեն։ Միաժամանակ Նաիրա Նահապետյանի աշխատանքային կենսագրությունը նշանակալից է նաև հասարակական քաղաքական գործունեությամբ։ 1999 թվականից Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ է։ 2001 թվականից հիմնադրել է Հայաստանի Հանրապետության փոքր հեկերի միությունը և մինչ օրս հանդիսանում է միության նախագահը։ 2005 թվականից Հայաստանի Հանրապետական կանանց խորհրդի անդամ է և գործարար կանանց աջակցման հանձնաժողովի ղեկավարը։ 2008 թվականից ԱՅՎԱ-ի կանանց միջազգային միության անդամ է։ 2009 թվականին եղել է Երևան քաղաքի ավագանի, ֆինանսավարկային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը, նաև Հայաստանի Հանրային խորհրդի անդամ, ֆինանսատնտեսական և բյուջետային հանձնաժողովի, ֆինանսաբյուջետային քաղաքականության մշակման ենթահանձնաժողովի նախագահ։ 2011 թվականից Հայաստանի Հանրապետության արդյունաբերողների և գործարարների միության անդամ է։ Այս հայրենանվեր աշխատանքային կենսագրությանը զուգահեռ նա արժանացել է նաև բազում միջազգային հեղինակավոր պարգևների և մրցանակների, որոնց մեջ նշանակալից են հատկապես 2001 թվականին Արդյունաբերության աջակցման ֆրանսիական ասոցիացիայի կողմից սահմանված Նապոլեոն Բոնապարտի ոսկե մեդալը և պատվոգիրը, 2006 թվականին տրված Հայաստանի Հանրապետության վարչապետի շնորհակալագիրը, 2007 թվականին Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում կայացած ԱՊՀ երկրների երկրորդ միջազգային գագաթնաժողովում տրված ազգային տնտեսության առաջնորդ 2007 մրցանակը։ 2015 թվականին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից պարգևատրվել է Վազգեն Սարգսյան ոսկե մեդալով, 2018 թվականին Երևանի քաղաքապետարանի Էրեբունի Երևան 2800 ոսկե մեդալով։ Նա նաև հոգատար մայր է, նվիրված կին, ազնիվ ընկեր, բարեգործ և հայրենանվեր հասարակական գործիչ Նաիրա Նահապետյան։ Բրավո, իսկապես։ Եվ այսպես, տրվում է Նաիրա Նահապետյանին Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման բնագավառում, ինչպես նաև հասարակական բուռն գործունեություն ծավալելու մի շարք ընկերությունների հանրահռչակման և սատարման նպատակով աշխատանքների իրականացման համար տարիների նշանակալի ավանդի համար պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։